պատասխանատվության ստանալու երկու մեխանիզմները, որոնց մասին նշեցիք, արդյոք այս զեկույցի ներկայացումը այդ կառույցներին բավարար է, որպեսզի տրվի մեկնարկ այդ կառույցներում որոշակի գործընթացի, և արդյոք մարդու իրավունքների պաշտպանել գրասենյակը և այն մարդիկ, ովքեր աշխատել են այս զեկույցի վրա, ձեր կողմից դրա ներկայացումը բավարար է, որպեսզի սկսվի աշխատանք, թե պետք է որպեսզի կառավարությունը ստանձնի այդ գործընթացի մեկնարկը? Ես ասեմ, որ այս զեկույցը, ինչպես նշեցինք, ունի բարձր հավաստիություն, որովհետև զեկույցում առկա յուրաքանչյուր գնահատական ստուգված է տարբեր աղբյուրներից, տարբեր տեղերով։ Զեկույցում չի ներառվել անգամ այնպիսի տվյալ, որը կարող է վիճարկելի լինել կամ ենթադրող բնույթի գնահատականներ հնչեցնել։ Ես կարծում եմ, մեր հիմքերը եղել են նաև միջև այս զեկույցը, պրոցեսներ նախաձեռնելու առումով, բայց այս զեկույցը բնականաբար էլ ավելի է ամրապնդում, որովհետև հիմնված է ապացույցների վրա, բարձր հավաստիությամբ ինֆորմացիա։ Ինչ վերաբերվում է պրոցեսներ նախաձեռնելուն, թե մարդու իրավունքների պաշտպանը Հայաստանին, թե իհարկե Արցախի, և թե իրավաբանները, բայց կոնկրետ մարդու իրավունքների պաշտպանի համար եմ ես ասում, չի կարող դատական պրոցեսներ նախաձեռնել ինքնին, այսինքն քրեական վարույթներ։ Օրինակ ես 300-ից ավել տեսանյութ մենք մեր աշխատակազմ ուսումնասիրել ենք, թարգմանել ենք խոշտանգման, ես այդ ամբողջը ուղարկել եմ ընդհանուր իրավազորություն ունեցող երկրների, Բելգիա, Հունաստան, Արգենտինա և այլն երկրների դատախազություններին և ոստիկանության, Գերմանիա ոստիկանության մարմիններին։ Այս պահին ես չէի ակնկալում, այսպես ասեմ, որ անմիջապես քրեական գործ կհարուցվեր, բայց դրանք ներկայացվել են ամեն դեպքում նկատի ունենալու համար, ես գիտեմ, որ դրանք բավականին ուսումնասիրվել են իմ ուղարկած բոլոր խոշտանգումների տեսանյութերը, բայց քանի որ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը չունի ինքնին պրոցեսներ նախաձեռնելու և չի ներկայացնում այդ կառավարություն, չի կարող այդ առումով ազդեցություն ունենալ հարուցելու վրա, այսպես ասած։ Եթե կարելի է մի բան հավելեմ, մենք կարծում ենք, որ փաստերի անբավարարությունը կամ ոչ լրիվությունը չի կարող հիմք ծառայել հետագա գործընթացների շարունակության համար, դրանք բացառապես կարող են քաղաքական գործոններով պայմանավորված լինել։ Չմոռանանք, որ բոլոր հայրենադարձվածների պարագայում զոհերը ողջ են, ինչը նշանակում է, որ առաջնային աղբյուրի հիման վրա մեր միջազգային գործընկերները այս զեկույցի արժանահավատությունը վերստուգելու հնարավորություն ունեն, և ավելին, մենք միշտ համագործակցելից նշում ենք, որ պատրաստ ենք ապահովել կոնֆիդենցիալ հանդիպումները զոհերի հետ։ Այսինքն, եթե կա կասկած, որ մեր կողմից անցկացվող հարցազրույցների արդյունքում կարող է ոչ լրիվ օբյեկտիվ լինել, ապա նրանք կարող են ինքնուրույն կազմակերպել այդ հարցազրույցները և հավաստիանալ ասվածի մեջ, որ ճնշումներ չեն եղել, կամավոր ձևով են այդ տեղեկատվությունները տրամադրվել և այլն։ Ավելին, մենք տրամադրում ենք և բաց ենք ողջ ապացուցողական բազան կիսելու մասով, եթե դրանք վերաբերվում են փորձաքնություններին, առկա վնասվածքների արձանագրմանը, լուսանկարներին, և բարեբախտաբար ժամանակակից գիտություն այնքան զարգացել է, որը հնարավորություն է տալիս տարաբնույթ հոգեբանական փորձաքնությունների ենթարկել անձին, և նաև իր նախկին պատահածը շարադրելու արժանահավատությունը կարող են գնահատել այդ փորձաքնությունների արդյունքում։ Այսինքն, մենք ապացույցների անբավարարություն չունենք, դրանք լիարժեք են, ստուգելի են։ Միակ հարցը կարող է լինել, թե որքան հետևողականություն են ցուցաբերելու միջազգային կառույցները, որպիսի իրենց ընթացակարգերով փաստաթղթ տվորեն և դրա հիման վրա նախաձեռնեն գործընթացները։